Երկար սպասված չեմպիոնական դիտխոսը արդեն մերն է. Շիրակը առաջնությունից երկու տուր առաջ հաստատեց իր բարձր կարգը և հրճակվեց Հայաստանի չեմպիոն։ Կիրակի օրը բոլորս միասին դիմավորենք և ողջունենք մեր սիրելի ակումբին և հպարտանանք շիրակցիների ոսկե մեդալների փայլով։ Վայելենք այն բերկրանքը, որը մերն է բոլորինս։ Շիրակ Գանձասար, Կիրակի օրը ժամը 15-ին Գյումրու քաղաքային մարզադաշտում։